Հավատքի բանկի գրքույկը Չարլզ Սպերջեն Օր հունվարի 16 Եւ պիտի լինի, որ ամեն որ կանչէ Տիրոջ անունը, կը փրկուի։ Հովել 2 գլուխ 32-րդ խոսք։ Ինչու ես չեմ կանչում նրա անունը։ Ինչու եմ վազում այս հարեւանից մեկ ուրիշի մոտ, երբ Աստված այդքան մոտ է եւ կլսի անգամ իմ ամենաթույլ կանչը։ Ինչու եմ նստում ու ծրագրեր հորինում կամ նպատակներ կազմում։ Ինչու միանգամից ինձ ու իմ բեռը չեմ հանձնում Տիրոջը։ Չէ՞ որ ամենաուղիղ ճանապարհն ամենաարագն է, ապա ինչու անմիջապես չեմ վազում դեպի կենդանի Աստված։ Ուրիշ որևէ տեղ փրկություն փնտրելն ապարդյուն է լինելու, բայց Աստծո մեջ ես այն կգտնեմ, որովհետև այստեղ ունեմ նրա թագավորական «կը փրկուի» խոստումը։ Ես կարիք չունեմ հարցնելու՝ կարո՞ղ եմ նրան կանչել, թե ոչ, որովհետև այդ «ով որ» բառը շատ լայն ու ընդգրկուն է։ «Ով որ»-ը նշանակում է նաև ես, որովհետև այն նշանակում է յուրաքանչյուրին ու բոլորին, ովքեր կանչում են Աստծուն։ Ուստի ես կհետևեմ այս խոսքի առաջնորդությանը և անմիջապես կկանչեմ փառավոր Տիրոջը, ով այդքան մեծ խոստում է տվել։ Իմ գործը անհետաձգելի է, և ես չեմ տեսնում դրանից ազատվելու որևէ միջոց, բայց դա իմ գործը չէ։ Նա, ով խոստում է տալիս, ունի նաև այն կատարելու եղանակներն ու միջոցները։ Իմ գործն է հնազանդվել նրա պատվիրաններին, այլ ոչ թե ղեկավարել նրա խորհուրդները։ Ես նրա ծառան եմ, այլ ոչ թե նրա փաստաբանը։ Ես կանչում եմ նրան, և նա ինձ կփրկի։